Դերասան Խորեն Լևոնյանի կինը դերասան ու Հիլիկա Մեսրոպյանը տարիներ առաջ որոշեց թատրոնի բեմը փոխարինել ավելի քաղցր աշխատանքով և բացեց լակի տորթերի սրահան։ Լիկան այնքան հաջողեց այս ոլորտում, որ տևական ժամանակ մոռացավ իր առաջին մասնագիտության մասին։ Խորապես զբաղվելով իր բիզնեսի առաջընթացով, հասավ այն արդյունքին, որ կարելի ասել ոլորտի առաջատարներից մեկն է համարվում։ Լիկան նույնիսկ բլոգ է սկսել վարել, որի շրջանակներում շոու-բիզնեսի հայտնի արտիստների հետ միասին խմորեղեն են պատրաստում։ Լիկա Մեսրոպյանի Lucky Desert Art ստուդիոն գտնվում է Ռուբինյանց 11 կոտորակ 2 հասցեում։ Գործում է նաև Արցանց խանութ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։